Վարազ զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայի մետրում։ Այսօր մենք կրկին անդրադառնալու ենք Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից մեկին։ Հայտարարությունը հնչել է նախորդ շաբաթ ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ընթացքում։ Շատերի քննարկման օրակարգից դուրս մնաց այս հայտարարությունը, հիմնականում հիշեցին Փաշինյանի հուզվելը կամ այսպես նյարդային հայտարարությունները, բայց իրականության մեջ սրա մեջ կարծում թաքնված ուղերձ կան, որով Փաշինյանը հրապարակային ասեց այն առաջիկա զարգացումները, որոնք լինելու են Արցախի հարցում։ Եվ ահա Փաշինյանը հայտարարում է, որ 2018-ին, երբ որ ինքը ժառանգություն է ստացել Արցախի խնդրի բանակցային պրոցեսը, տեսել է, որ Արցախը Ադրբեջանի կազմից դուրս մնալու հնարավորություն չունի։ Խնդրեմ լսենք Փաշինյանին եւ շարունակենք մեր քննարկումը։ Պատասխանատու ասում եմ, 2018 թվականին ստացած բանակցային բովանդակությամբ Ղարաբաղ Ադրբեջանի կազմում չգտնվելու չուներ որևէ նույնիսկ տեսական հնարավորություն։ Սա ձեր իշխանությունն է թող։ Մենք դեռ կքննարկենք, թե որքանով է Փաշինյանի հայտարարությունը համապատասխանում իրականությանը, իսկ հիմա ուշադրություն դարձնենք այն հանգամանքի վրա, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի ղեկավարի դիրքերից հայտարարում է, որ Արցախը այլևս Ադրբեջանից դուրս գտնվելու հնարավորություն չունի։ Ըստ էության Փաշինյանը հայտարարում է այն գաղտնի պրոցեսի մասին, որը տեղի ունենում, որի մասին մամուլում տարբեր ժամանակներ լուրեր են հայտնվում, այն որ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է ընդունել, որ Արցախը Ադրբեջանի մաս է, եւ ըստ էության ընդունել է մեծամասամբ դա։ Փաշինյանը ըստ էության հրապարակային ասաց, որ այո, Արցախ այլևս շանս չունի եւ չի էլ ունենալու առնվազն իր իշխանության ներքո Ադրբեջանից դուրս գտնվելու։ Եթե այդպես չլիներ, անտրամաբանական է, թե Հայաստանի ղեկավարը ինչու պետք է այդպես հայտարարեր, որովհետև այս հայտարարությամբ Փաշինյանը բանակցությունների սեղանի շուրջ իր համար այլ հնարավորություն այլևս չի թողնում, եւ այլևս հնարավոր չի լինի գոնե Փաշինյանի օրոք խոսել Արցախի Ադրբեջանի կազմից դուրս որևէ կարգավիճակի մասին։ Եվ սա ըստ էության դավաճանություն է Հայաստանի շահերին, եւ Փաշինյանի այս հայտարարությունից ընդամենը ժամեր անց հայտի դարձավ, որ Արցախի մարտական հենակետերից հանվում են Հայաստանի եւ Արցախի դրոշները։ Սրա մասին առաջինը գրեց Արցախ24.info լրատվականը։ Խնդրեմ ծանոթանանք լուրին եւ հասկանանք ինչ է կատարվում։ Մեզ հասած տեղեկություններով Արցախում հայ-ադրբեջանական շփման գծի Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի մարտական դիրքերից իջեցվել են նաև հայկական դրոշները, թե Արցախի Հանրապետության, թե Հայաստանի Հանրապետության։ Տեղեկությունը ստուգելու համար Արցախ24.info լրատվական կայքի թիմի անդամներն ուսումնասիրել են Շուշի քաղաքի հարակից հայկական մարտական դիրքերը, ինչի արդյունքում հաստատվել է, որ հայկական դրոշները բացակայում են նշված մարտական դիրքերից։ Ադուք տեսակ Արցախ24.info-ի հրապարակումը, սրանից մի քանի ժամ անց տեղեկատվություն հաստատեց նաև Արցախի ազգային ժողովի պատգամավոր Մետաքսե Հակոբյանը։ Փաշինյանի հայտարարությունը գուցե նաև ստարտն էր այն պրոցեսի, որը պետք է տեղի ունենար կամ տեղի էր ունենում, արդեն հրապարակային դաշտում պետք է տեղի ունենար Ալիևի պահանջով Արցախը վերջնականապես հայկական իր այդ էլեմենտները պետք է կորցներ, եւ դրոշների հանումը եղել է ադրբեջանական կողմի պահանջը։ Սա եւս հաստատել է, կարծեք թե, Արցախի ազգային ժողովի պատգամավոր Մետաքսե Հակոբյանը, ասելով, որ ադրբեջանցիները սադրանքի են գնում այդ դրոշները տեսնելիս, եւ որ զինվորների կյանքը առաջնահերթ է, որ պետք է պաշտպանվեն։ Պատգամավորը նաեւ չի բացառում եւ ըստ էության հաստատում է, որ դա եղել է ադրբեջանական կողմի պահանջը Սոչի հանդիպման ընթացքում, եւ Փաշինյանը Սոչի հանդիպումից հետո ըստ էության գնում է մի պրոցեսի, որով հանրությանը նախապատրաստում է նրան, որ Արցախը պետք է ճանաչվի որպես Ադրբեջանի մաս։ Դրոշներն արդեն իջեցվել են, արդեն իսկ քննարկումը կա օրակարգում, եւ որ ամենակարևորն է, Փաշինյանը իր համար ալիբի է պատրաստում հանրությանը ապացուցելու կամ համոզելու, որ
Արցախի կարգավիճակի հարցը կամ Արցախի Ադրբեջանի կազմում հայտնվելը ոչ թե իր իշխանության մեղավորությունն է, այլ նախկինների մեղավորությունն է եւ ինքը այդպիսի բանակցային ժառանգություն է ստացել, ստիպված է, ինքը որևէ խնդիր չի կարող փոխել եւ ըստ էության նախկիններն են մեղավոր նրանում, որ Արցախը կհայտնվի կամ արդեն իսկ հայտնվել է Ադրբեջանի կազմում կամ առնվազն քննարկումներում այդպիսի կարգավիճակ ունի։ Դուք հիշում եք, նաև Սոչիում Պաշինյանը չհամարցակվեց ասել Արցախի Հանրապետություն կամ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, ասած Լեռնային Ղարաբաղի եւ Հանրապետություն բարի վրա, այսպես ժողովրդական խոսքով ասած, լեզուն կծեց եւ փոխեց իր խոսքը, եւ սա ամենայն հավանականությամբ Ալիևի պահանջն է եւ Փաշինյանը կատարում է։ Նաև Ալիևի պահանջով ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց այն, ինչ պետք է հայտարարել, որպեսզի ադրբեջանական կողմը վստահ լինի, որ Նիկոլ Փաշինյանը ամբողջովին ձեռ է քաշել Արցախից եւ Արցախը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, եւ ըստ այդմ պրոցեսները գնալու են Ալիևի թելադրանքով։ Իսկ հիմա եկեք տեսնենք, թե որքանով են իրական Փաշինյանի այն պնդումները, որ 2018-ին ինքը ստացել է բանակցային մի այնպիսի ժառանգություն, որով Արցախը չէր կարող այլ կարգավիճակ ունենալ, չէր կարող գտնվել Ադրբեջանի տարածքից դուրս կամ Ադրբեջանի մաս չհամարվել։ Սա բառացիորեն օրերս հերկվել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության կողմից տարածված մի հաղորդագրությամբ, հաղորդագրությունը տարածվեց ի պատասխան Ալեն Սիմոնյանի այն հայտարարության, որ կա Լավրովի պլան եւ որ Հայաստանի Հանրության մեծամասնությունը կարծում է, որ ռուսներն են հանձնել Արցախը ադրբեջանցիներին։ Ռուսական արտաքին գործերի նախարարությունը ամենայն մանրամասնությամբ ներկայացրեց այն առաջարկները, որոնք եղել են Հայաստանին Արցախի շուրջ, եւ հիմա ես կընտրեմ ծանոթանալ այդ առաջարկներին, որը նաեւ հնարավորություն կտա ձեզ եզրահանգման գալ, որ Նիկոլ Փաշինյանը կրկին անգամ ստում էր, եւ այո, կրկին անգամ ստում էր այն պատճառով, որպեսզի երբ որ առաջիկայում Արցախը ճանաչվի Ադրբեջանի մաս, ինքը կարողանա ալիբի ունենալ եւ հայտարարել, որ դրա մեջ ինքը որևէ մեղավորություն չունի եւ որ դա արել են նախկինները միջև իր իշխանության գալը։ Մոսկվայից հիշեցնում են, որ կարգավորման ծրագրի վերջին խմբագրումը համանախագահները կողմերին են փոխանցել 2019-ի հունիսին։ Գերատեսչությունում նշում են, որ առաջին փուլում նախատեսվում էր Ադրբեջանին վերադարձնել 5 շրջան, երկրորդում 2, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման հետ պարտադիր կապակցմամբ։ Պլանի մյուս տարերն էին Լեռնային Ղարաբաղի բնակչության լիարժեք կենսագործունեությունն ապահովող իրավունքների ճանաչումը, ՀՀԿ նիստերին Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների մասնակցությունը, շրջափակման վերացումը, սահմանների բացումը, ուժիչ կիրառման մասին կողմերի պարտավորությունների ընդունումը, Լաչինի միջանցքի լայնության եւ կարգավիճակի հարցի լուծումը, հաշվի առնելով Քելբաջարի եւ Լաչինի շրջանների վերադարձն Ադրբեջանին։ Ռուսաստանի արտգործնախարարությունում նշում են, որ մինչև 2020-ի աշունը բանակցային սեղանին դրված առաջարկներով Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակը որոշվում էր կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում ՄԱԿ-ի կամ ԵԱՀԿ-ի հովանու ներքո Արցախի բնակչության ազատ կամ արտահայտությունն արտահայտող եւ իրավաբանորեն պարտավորեցնող բնույթ ունեցող համաժողովրդական քվեարկության միջոցով։ Ընդ որում քվեարկության դրվող հարցի կամ հարցերի ձևակերպումները ոչնչով չէին սահմանափակվելու, իսկ կողմերը պետք է հարգանքով ընդունեին ցանկացած արդյունք։ Այն, ինչպես դուք տեսաք, 2019 թվականին Հայաստանին արվել է, կողմերին արվել է առաջարկ, որով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները պետք է ներկայացուցիչներն ունենային եւ մասնակցեն ՀՀԿ նիստերին։ Սա մեկ, սա առաջին քայլը միջազգային ճանաչման եւ պատմության մեջ առաջին անգամ կներ, որ Արցախի Հանրապետությունը իր ներկայացուցիչը կունենա միջազգային նման կառույցում, եւ սա վստահաբար վերջինը չէ լինի։ Երկրորդ, դուք տեսեք ձևակերպումները 2020-ի աշնանը, այսինքն պատերազմից ընդամենը օրեր առաջ, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունն ասում է, որ եղել է առաջարկ, որով Արցախի կարգավիճակը պետք է որոշվեր հանրաքվեի միջոցով, եւ հանրաքվեին դրվող հարցերը չեն սահմանափակվելու, այսինքն կարող էր դրվել ուզում եք անկախանալ թե ոչ, ուզում եք մտնել Ադրբեջանի կազմ թե ոչ, ուզում եք մտնել Հայաստանի կազմ թե ոչ, սա նշանակում է, որ հնարավորությունների շատ մեծ դուր կար Արցախի կարգավիճակի, եւ դուք տեսնում եք, որ հայտարարության մեջ մշտապես մի քանի տեղով նշված էր Արցախի կարգավիճակի հետագա լուծման մասին, նշվում է, որ այդ երկու շրջանները պետք է փոխանցվեին, վերադարձվեին, տրվեին
Ադրբեջանի զուգահեռաբար Արցախի քարքավիճակի որոշման հետ եւ պարզ է չէ որ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը լղիմը որը սովետական միության տարիներին եղել է բնակության մեծամասնությամբ հայեր էին եւ պարզ է որ ցանկացած դրվող հարց որը կդրվեր քվեարկության իօքուտ հայկական կողմի էր լուծվելու այսինքն պարզ է որ դրվելու էր անկախության կամ Հայաստանին միած Հայաստան միացման հարց եւ դա իօքուտ Հայաստանն էր լուծվելու հիմա այս ամեն ինչը ունենալով ինչպես է Նիկոլ Փաշինյանը պնդում որ հնարավորություն չի եղել Ադրբեջանի կազմից դուրս լինելու երբ որ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը բառացիորեն օրերս այս հայտարարությունը տարածելով ասել է որ Հայաստանը 2019-ին եւ 2020-ին ունեցել է այս շանսերը Մի կողմ թողնենք, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք ամենալավ շանսն էլ հնարավոր չէր լինի օգտագործել, բայց այն որ եղել են այդ շանսերը եւ չի կարելի հերքել, չի կարելի ասել, որ 2018-ին ինքը բանակցային այնպիսի ժառանգություն է ստացել, որ հնարավոր չէր Արցախը ունենալ Ադրբեջանից դուրս որևէ կարգավիճակ, սուտ պնդումներ են եւ չեն համապատասխանում իրականությանը։ Եվ ինչպես ես հաղորդման սկզբում նշեցի, դրա նպատակը միայն մեկն է. Պատրաստել ալիբի, պատրաստել հող, որպեսզի երբ որ առաջիկայում Ադրբեջանը Փաշինյանը ճանաչի, ըստ էության Փաշինյանը արդեն ճանաչել է, իր հայտարարությամբ էլ ճանաչեց, որ Արցախը Ադրբեջանի տարածքից կամ Ադրբեջանի կազմից դուրս չի կարող գտնվել, եւ այդ հնարավորությունը այլևս կորսված է, սրանով Փաշինյանը ըստ էության հայտարարել որ Արցախը Ադրբեջանի մաս է, եւ հետո երբ որ տեղի ունեցավ process դրոշների իջեցման մարտական դիրքերից Սա նաև խոսում է նրա մասին, որ պրոցեսը շարունակական է եւ Փաշինյանը այլևս ընդունել է, երբ որ հրապարակային միայն մնացել է շատ ուղիղ կերպով խոսել կամ փաստաթուղթ ստորագրել, գուցե Սոչիում փաստաթուղթ էլ արդեն ստորագրվել է, չգիտեմ, որովհետեւ Յակը Մինսկի խմբի համանախագահ երկրների արտաքին գործերի նախարարների հայտարարությունը, որը Սոչի հանդիպումից հետո եղավ, մոտ 10 օր հետո եղավ, առնվազն վկայում են այն մասին, որ նման փաստաթուղթ կարող է լինել, որովհետև հայտարարության մեջ նշվում է փաստաթղթերի ստորագրման մասին, իսկ մենք հրապարակային գիտենք մեկ հայտարարության ստորագրման մասին, իսկ թե ոչ հրապարակային ինչ է ստորագրվել, չգիտենք։ Մենք գիտենք, որ նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը այդ օրը Փաշինյանի եւ Ալիևի ներկայությամբ հայտարարել, որ արդեն իսկ ձեռք են բերվել պայմանավորվածություններ, որոնք պետք է կյանքի կոչվեն եւ որոնց մասին փոխվարչապետերը պետք է հայտարարեն։ Իհարկե հայտարարություն չարվեց, բայց դա նորից մութ է մնում, թե ինչու չարվեց։ Ըստ էության գնում է պրոցես եւ Փաշինյանը պատրաստում է այո ալիբի, պատրաստում է իր համար հող, որպեսզի Արցախի Ադրբեջանի մաս ճանաչումը եւս գցի նախկինների գրպան հայտարարելով, որ 2018-ին ինքը այլ կերպ, այլ ժառանգություն չէր ստացել։ Լավ, մի կողմ թողնենք նաեւ այն հանգամանքը, որ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հերքել է եւ Յակը Մինսկի խմբի համանախագահներ այդ ու Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան հերքել են որ չի եղել Արցախի կարգավիճակի այլ կարգավիճակի հնարավորություն եւ չի եղել խնդիրը խաղաղ ճանապարհով լուծելու հնարավորություն որը եւս Փաշինյանը հերքեց ազգային ժողովից եւ նաեւ մի կողմ թողնենք այն որ բոլորին արդեն հասկանալի է որ պատերազմը սկսվել է միայն այն պատճառով որ Փաշինյանը հազարավոր զոհերի գնով կարողանա հանգիստ այդ հողերը տալ առանց ժողովրդական դիմադրության որպեսզի ժողովուրդը չդիմադրի իրեն այլ խնդրի իրեն հանձնել Արցախը Հիմա եկեք ուշադրություն դարձնենք մեկ այլ հանգամանքի վրա Եթե Փաշինյանը իրականում 2018-ին ստացել է բանակցային մի ժառանգություն որով Արցախը այլ կարգավիճակ չէր կարող ունենալ որ պատերազմը անխուսափել էր հետաքրքիր է թե ինչ զրոյական կետի մասին էր խոսում Փաշինյան, ինչ իր բանակցային կետի մասին էր խոսում Նիկոլ Փաշինյանը։ Եվ որ ամենակարևորն է, ինչու էր այդքան պայքարում իշխանության մնալու համար։ Լավ, մայիսին եկավ 2018-ի, տեսա, որ Արցախի հարցում կա մի այդ անլուծելի խնդիր, որը ինքը չի կարող լուծել։ Ինչու էր շտապում խորհրդարանը իրենով անել։ Եթե այս դավաճանական պլանի մաս չէր կազմում եւ տեսնում էր, որ Արցախի խնդրում անլուծելի իրավիճակ է, որ իր քաշային կատեգորիայի համար չէ նախատեսված այս խնդիրը։ Ինչու էր ինքը փորձում իշխանությունը պահել, ինչու էր փորձում վերցնել բոլոր իշխանությունները։ Լավ, ինչու էր փորձում եւ ինչու էր շարունակում հանրային ոչ համերաշխ մթնոլորտի սերմանումը,
Սահմանադրական դատարանի գրավումը, ինչ որ սահմանադրական դատարանը փորձում գրավել իրենով անել։ Որովհետև պետք է բերեր փաստաթուղթ եւ այդ սահմանադրական իր սահմանադրական դատարանը պետք է հաստատեր։ Անփոփելով պետք է եւս մեկ անգամ արձանագրենք, որ առաջին Փաշինյանը ըստ էության հայտարարում է, որ Արցախը այլևս Ադրբեջանի մաս է եւ Արցախի ու Հայաստանի դրոշները իջեցվում են եւ ոչնչացվում է բանակը, Հայաստանը զորակոչ չի ուղարկում Արցախ։ Ծանր տեխնիկան տարբեր տեղեկություններ են հրապարակվել։ Դուրս է հանվում Արցախից տանկեր, հրետանի, որպեսզի ադրբեջանցիների պահանջը կատարվի։ Այլև ասում են, որ Արցախը չպետք է բանակ ունենա։ Դրոշները հեռացվում են եւ Փաշինյանը ազգային ժողովից հայտարարում է, որ Արցախը այլևս շանս չունի ադրբեջանի կազմից դուրս գտնվելու։ Եվ ֆիքսեցինք մի կարևոր հանգամանք, որ միջև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը եւ նաեւ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո առնվազն միջև պատերազմի սկիզբը եղել է հնարավորություն հանրաքվեի միջոցով Արցախը ադրբեջանի կազմից դուրս ճանաչելու։ Մենք այդպես պատկերացնում ենք եւ նաեւ ճանաչում ենք այդպես Արցախը ադրբեջանի կազմից դուրս, իսկ այդ հանրաքվեով միջազգային հանրությունը պետք է ճանաչեր Արցախը ադրբեջանի կազմից դուրս որպես ինքնուրույն սուբյեկտ։ Եվ պետք է փաստենք, որ Փաշինյանի ազգային ժողովում արած հայտարարությունը սուտ է եւ իր համար ալիբի եւ առաջիկա պրոցեսների համար հող նախապատրաստման մի գործընթաց, որով ինքը պատրաստվում է Արցախը վերջնականապես հանձնել եւ ուղղակի ձեռքերը լվալ Արցախից։ Գուցե նաեւ այս վերջին մի կտորը հանձնել ռուսներին, ինչպես եւ այս պահին հանձնված է, եւ ընդհանրապես որևէ Արցախի խնդրով հայկական կողմը որևէ կերպ չզբաղվի, եւ դա եւս շատ հանգիստ կարող է գցել նախկինների գրպանը, բայց մենք ապրում ենք 21-րդ դարում, այսպես բոլոր փաստերը հայտնի են, բոլոր փաստերը բաց են, եւ շատ արագ հնարավոր է Փաշինյանի յուրաքանչյուր խոսքը ստուգել ու հասկանալ ինքը որքանով է ճիշտ ասում եւ որքանով է ստում։ Լավ մնացեք, հանդիպենք։